Ամեն տարի Սուրբ Հակոբ Մծբնա հայրապետի հիշատակության օրը Գարեգին II-րդ ամենայն հայոց հայրապետի օրհնությամբ Սուրբ Էջմիածնից դուրս են բերվում սրբի մասունքները։ Այս տարի դեկտեմբերի 16-ին սրբի մասունքները կբերվեն Մասյացոտնի թեմի 4 եկեղեցիներ։ Ներքին Դվին, Մրգավան, Բուրաստան և Արարատ գյուղերի Սուրբ Հակոբ եկեղեցիներում մարդիկ կմասնակցեն տոնական պատարագի, աղոթքներով կխնդրեն սրբի բարեխոսությունը և հաղորդակից կլինեն մասունքից բխող զորությանը։ Սուրբ Հակոբ Մծբնա հայրապետի տոնը Հակոբ անունն ունեցողների անվանակոչության և Հակոբյան գերդաստանների տոնն է նաև։ Այդ օրը կատարվում է նրանց օրհնության արարողություն։ Դեկտեմբերի 16-ին Գարեգին II-րդ ամենայն հայոց կաթողիկոսի օրհնությամբ Մայր, Աթոռ, Սուրբ Էջմիածնի, Սուրբ Հրեշտակապետաց եկեղեցի կբերվի, Սուրբ Ներսես Շնորհալի հայրապետի մասունքակիր խաչը հավատացյալների հոգևոր մխիթարության համար։ Սրբի մասունքը եկեղեցում կմնա ժամը 11-ից մինչև 18-ը։ Երանաշնոր հայրապետի վաղճանման 850-րդ տարելիցի առիթով մասունքարանը Մայր, Աթոռին է ընծայաբերվել Բուլղարիայի Պլովդիվ քաղաքի Սուրբ Գևորգ եկեղեցու կողմից։ Այն Սուրբ Էջմիածին է բերվելու Բուլղարիայի հայոց թեմի առաջնորդական տեղապահ Տաթև եպիսկոպոս Հակոբյանի ձեռամբ։ Բարեպաշտ ժողովուրդը հնարավորություն կունենա հաղորդ դառնալու Սուրբ Ներսես Շնորհալի հայրապետի մասունքարանից բաշխվող օրհնությանը։